Wagner Alexanian. Շնորհակալություն, մեծարգոն նախագահ, հարգելի գործընկերներ, պարոն Վարդևանյան, Դոնթի բանաձևը առհասարակ պարտադրման բանաձև չէ, պարոն Վարդևանյան, ինչպես օրինակ, մենք ինչքան լավ ենք վերաբերվում են փաստին, որ դուք ընդդիմադիր երկու խմբակցությունները, օրինակ ազգային ժողովի փոխնախագահի ընտրությունների ժամանակ չէիք քվեարկում ձեր գործընկեր Իշխան Սաղաթելյանին, որի արդյունքում Իշխան Սաղաթելյանը չէր ընտրվում։ Դոնթի բանաձևը, երբ որ ասում է, որ այդ պաշտոնը պատկանում է Հայաստան խմբակցությանը, դե ծիծաղում եք, իմ ծիծաղն էլ էր գալի այն ժամանակ, բայց փաստը մնում է փաստ, պարոն Վարդևանյան, որ չէի քվեարկում ու չէր ընտրվում պարոն Սաղաթելյանը, ձեր սահմանադրական իրավունքներ, ձեր իրավունքներ, չէի քվեարկում, ոչ, մենք մի քանի անգամ քվեարկում ենք, պարոն Վարդևանյան, մենք մի քանի անգամ ստիպված ձայներ ենք ավելացրել դրա համար։ Հաջան, հա, Իշխան Սաղաթելյան, հա, իհարկե, ու այս պարագայում նաև հետաքրքիր է լսելը, որ ժողովրդավարության մասին եք փորձում այստեղ մեզ պատմել, մեզ, մի խմբակցության, որը ազգային ժողովի ընտրություններից հետո ինքն իր կազմում անցեկացրել ժողովրդավարական ընտրություններ հանձնաժողովի նախագահների և տեղակալների համար։ Վստահ եմ ձեր մոտ դա մի փոքր այլ կերպ է եղել, որը կարծում եմ ժողովրդավարության հետ շատ քիչ կապ ունի։ Իհարկե Ռոբերտ Քոչյանի անցկացրած մյուս ընտրություններից տարբերվում է ընտրակաշնած, վստահ չեմ, բայց ամեն դեպքում տարբերվում է, մի բանով տարբերվում է, շատ հետաքրքիր է այսօր անցնում նիստը, իհարկե, իսկ ինչ վերաբերվում է նրան, որ պարոն Ղազինյանի հարցը այսօր փորձում ենք լուծել, թե իբր այսօր ենք փորձում լուծել, բնականաբար ոչ, որտեղ պարոն Ղազինյանի հարցը լուծել եք դուք, պարոն Մինասյան, նրան չառաջադրելով հերթական անգամ, և դրանից հետո էլ արդեն համապատասխան օրենքի հոդված… Որ պարոն Մինասյան, հենց էտա խնդիրը, որ այս օրենքը պարոն Ղազինյանի մասին չի մենակ, այս օրենքը կոնկրետ բացը փակելու մասին է, ու նույնիսկ այն պարագայում, երբ որ դուք լուծել եք նրան չառաջադրելով այդ խնդիրը, մենք այնուամենայնիվ այս բացը փորձում ենք փակել հետագա գումարումների խորհրդարանների համար։ Շնորհակալություն։ Արփինե Դավոյան։ Հարգելի գործընկերներ, քննարկում է իրականում բավականին հետաքրքիր է անցել նաև պետաիրավական հանձնաժողովի